լրատվական ռադիոն առաջարկում է իրերը կոչել իրենց անուններով։ Այս հարցերը բանակ գնալ, չգնալ, ամորալ են։ Արմեն Մազմանյան, Ազատամարտիկ, Կինոյի և Թատրոնի ինստիտուտի ռեկտոր։ Ռուսաստանում իշխանավոր ընտանիքի երեխան, եթե բանակում չէր ծառայում, հետո նրան կնիկ էլ չէին տալիս։ Դու ամբողջ կյանքդ զարթնել ես, երբ ուզելու, որովհետև ինչ որ մեկը 2 տարի շարունակ զարթնել է ժամը 6-ին։ Նրան մատև էին ցույց տալիս, եթե նա գալիս էր պարահանդես, ասում էին, ես ղզիկին տեսնում ես։ Դու ամբողջ կյանքդ հանգիստ քնել ես, որովհետև ինչ որ մեկը հերթապահել է գիշերով, որովհետև տղամարդու առաջին կոչումը, առաջին մասնագիտությունը դա հայրենիքի զինվոր լինելն է։ Դու խելոք տղա ես, գիտությամբ կզբաղվես, ավերժական շարժիչ կամ ժամանակի մեջ ես օրինելու։ Հայրենիքը գոյակերպ է։ Դու օրինական ճանապարհով ես խուսափել ծառայությունից, դե շրջազգեստով փողոց դուրս գալն էլ ապօրինի չէ։ Ռոդինու լյուբից նի բիրյոսկի ցլավաց։ Ինչ է քեզ տալու բանակ։ Ենթադրենք ոչինչ, ոչ ինչ, ոչ ինչ։ Իսկ ով է ասել, որ պարտքով վերցրածը վերադարձնելիս մարդ պետք է հաճույք ստանա։ Հիմա մի անգամ էլ առանց սպառողական այդ վերաբերմունքի, ինչ է քեզ տալու բանակը, ավելին քան սպասում ես, իսկ դու բանակին գնա ծառայիր, կգաս կպատմես։